Օգոստոսի 26-ին ժամը 7:18-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հանձնագիր ստացվել, որ Երևանի Ռայնիսի փողոցի թիվ 1 հասցեում գազի արտահոսքից տեղի ունեցել պայթյուն շենքը մասնակի փլուզվել է։ Դեպքի վայրեն մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Երևանի փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատներից 5 մարտական հաշվարկ, 1 ավտոսանդուղք, փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի 2 փրկարարական և կինոլոգիական խմբերը, ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների կազմակերպման բաժնի օպերատիվ և բուժապահովման վարչության հերթապահ խմբերը, հոգեբանական աջակցության բաժնի հրահանգիչը։ Դեպքի վայրում են գտնվել վարչապետ Նիկոլ Փաշինյանը և արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը։ Ըստ նախնական տվյալների փլատակների տակից դուրս է բերվել 2 քաղաքացի, նրանք հոսպիտալացվել են հերացի թիվ 1 հիվանդանոցային համալիր։ Տուժած 71-ամյա Սվետլանա Ստան այժմ գտնվում է հետազոտման փուլում, բժիշկները նրա առողջական վիճակը գնահատում են միջին ծանրության, իսկ մյուս տուժածը, որը մոտ 50 տարեկան տղամարդ է, վիճակը ծայրահեղ ծանր է։ Հիմա տղաները աշխատանքներ են իրականացնում, գտնելու քաղաքացու, որը գտնվում է փլատակների տակ։ Փրկարարներն իրականացրել են 19 քաղաքացու տարհանում, կինոլոգիական խումբը շարունակում է որոնողական փրկարարական աշխատանքները։ Նախ ասում ենք հասկանում ենք ցուցակեր կազմում ենք ով է տեղափոխում, այնից ստանում ենք ո՞ր սեկտորը միջև չի կարող մարդ մնա, այդ սեկտորի ժողովրդին հուշացնում ենք, որ այն չեն կարող այլևս այս մասում ապրել, վտանգավորա բուժման վտանգա, տեղափոխում ենք հյուրանոց, սա առաջինն է, օգնում ենք շորերը, մորերը, ինչ պետք է, երկրորդը սկսում ենք բանը գնահատել շենքի իրավիճակը, այսինքն սեյսմակայունությունը եւ դրանից հետո մեզ որ հենց պատասխանը տանք ես մատլանության մասով, մենք հասկանում ենք ինչ ենք անում է, այդ շենքը վերակառուցում ենք, թե հակառակը կտրում ենք և տան մասը խանում ենք, որպեսզի ես մեզ մասը վտանք չլինի, այդ արդյունք մեզ մեր ճարտարապետ նշինարները այդ բանը ըստ ես մատլանության բանի վտանգից արդյունք մեզ կասնում են։ Ու սկսում ենք այդ գործողությունը արդյունք։ Այսքանն է, բնականաբար նաև ըստ դրա բնակիչներին հասկանալու ոնց ենք հետագա այդ կառավարության հետ համապետքը։7:30-ի 8-ի սահմաններում հիվանդանոց տեղափոխվել է 2 հիվանդ, 49 թվականի ծնված կին և 79 թվականի ծնված տղամարդ։ Կնոջ վիճակը գնահատվում է միջին ծանրության, ներկայումս գտնվում է emergency բաժանմունքում, ունի քթոցկրի կոտրվածք, անրակի կոտրվածք և դեմքի վրա քերծվածքներ։ Վիճակը վերահսկելի է, համարում է որպես կայուն։ Ժամանակի մեջ կպատրաստվի համապատասխան վիրահատության։ Տղամարդը
որը որ ընդունվել է ծառայող ծանր վիճակում, ունի մարմնի պրակտիկային ամբողջ մակերեսի այրվածքներ, որը գնահատվում է որպես երկրորդ-երրորդ աստիճանի, անմիջապես ընդունանում հիվանդը անցեկացվել արհեստական շնչառության, վիճակը գնահատվում է ծառայող ծանր, գտնում է վերակենդանացման բաժանմունքում։ Պայծունի հետևանքով նաև մարմնի վրա գոտկային հատվածում մաշկի տակ հայտնաբերվել է օտար մարմին, որը հեռացվել է։ Առավոտյան, որպեսի ժամանակ չկորցնենք, շտապ հրավիրել ենք արևածկաբան, քանի որ դա մի քիչ նեղ մասնագիտական խնդիր է, եկել են, տրվել է համտաստան խորհուրդներ, ինչ որ իրագործում են։ Որևից է հարց կամ որևից է ինչ-որ բանի կարիք կա, որ… Հիվանդանոցը ներկայումս որևից է բանի կարիք չունի, ապահոված ենք ամեն ինչով, թե աշխատորոշիչ, թե բուժական, ամեն ինչով ապահված ենք։ Մենք էլ նոր հենց նոր խոսեցիք շտաբ ուժողության հետ, երեք մեքենան հենց հիմա այնտեղ հերթապահում են, անկախ ամեն ինչից, եթե որևից է արագ արձագանքելու կարիք լինի, արդեն տեղում կանգնած են մեքենաները։ Հասկանում եմ, որ ձեր հիմնական խնդիրներից մեկը այս պահին նախ և առաջ հստակության պակասն է, հստակ տեղեկատվության, հստակ ժամանակացույցի, այսինքն հստակության կարիք կա, և այդ հստակության կարիքը ունի տեղեկատվությունը, ինֆորմացիան, գալիս է ձեզ տարբեր աղբյուրներից, մեկը դրսից, որտեղ նորից հստակության կարիք ունեք, որտեղ տարբեր երկրներ տարբեր ձևով են վերաբերվում և Հայաստանի և տուրիզմին։ Եթե դուք կամ պետություն ունենար իր ներկայությունը տուրիզմի ոլորտում դրսում, ավելի հեշտ կլիներ։ Եվ զարգացման հիմնական աջակցությունը ձեր կողմից ես տեսնում եմ որոշակի պայմանների, որոշակի պահանջների, որպեսզի դուք կարողանաք ստիպեք, որ այդ պահանջները բավարարվեն։ Մարդիկ ցանկություն ունեն, ես վերջի մի երկու շաբաթը ես բավականին ճանապարհորդեցի, նորից մարդկանց հետ շփվեցի և ցանկություն կա, մարդիկ սկսել են գիտակցել, որ իրենց ունեցած փոքր տնակի մեկ կամ երկու սենյակը կարող են վարձու տալ և դա դառնա եկամուտի աղբյուրը։ Մանավանդ, որ այդ ենթակառուցվածքները չկան, ամեն գյուղում չկա փոքրիկ հյուրանոց, որտեղ նախագահականը ձեզ կարող է օգնել, իհարկե։ Համաձայնեմ, որ կարող ենք ձեզ փորձել օգնել միջազգային ներկայության և միջազգային կառույցներում կամ համաժողովներում, ցուցահանդեսներում մասնակցության։ Ես կարծում եմ, որ վատ չի լինի, եթե մենք մեկ կամ երկու աշխատանքային խումբ ստեղծենք։ Հայաստանը ներկայացնելու մի շարք ձևեր կա, պետությունը պետք է մտածի, եթե լիցենզիա է տալիս, եթե աջակցում է լեռնա արդյունաբերությանը, ապա ինչի լիցենզիա չի տրվում կամ չի աջակցություն տրվում մեկ ուրիշ հսկայական հանքի, որը կոչվում է տուրիզմ։ Եվ այդ տուրիզմը մեր երկրում կարող է տարբեր բնույթի լինել, երկիրը պետք է մարդիկ ճանաչեն, ընդհանրապես իմանան Հայաստանը ինչ է և Հայաստանից ինչ կարելի է սպասել։ Այն ինչ, որ վերաբերում է նախագահական կոնկրետ նախաձեռնություններին և ծրագրերին, որոնց մասին երևի գիտեք, մենք պատրաստ ենք նրանցից յուրաքանչյուրին ձեր հետ համագործակցել, որտեղ նրանցից յուրաքանչյուրը ունի ինչ-որ իմաստով տուրիզմի չափ, այսինքն տուրիզմի հետ կապ ունի։ Առաջի ծրագիրը, որի մասին խոսել ենք, դա ատոմն է, ատոմը ընդհանրապես Հայաստանում արհեստական բանականության զարգացման ծրագիրը, որը իր մեջ ունի բացի արհեստական բանականության քաղաքը և մեծ ընկերությունների հետ պայմանագրեր ստորագրելը և համատեղ ձեռնարկություններ ստեղծելը, որ ինքնին արդեն երկրի իմիջի հետ է կապված, ինքը ատոմը իր հովանուտակ ունի մի շարք ծրագրեր, դրանցից մեկը Summit of Minds-ն է, որ կոնֆերանս է, որտեղ մենք նորից պատրաստ ենք ձեզ վերցնենք որպես պարտնյոր։ Թվում է, թե շատ մեծ չի, ընդամենը սահմանափակում ունենք 300 հոգի, հրավեր գնում է մոտ 3000 անհատի, հարյուրավորները ցանկություն են ունենում, 300-ին մենք ընտրում ենք, ուրեմն արդեն 3000 մարդու տեղեկություն է գնում, նորից աշխատանքային խումբը կարող է ուղղակի մեզ հետ աշխատել, այսինքն շատ կարևոր է, որ այս կոնտակտ ուղիղ լինի։ Մյուսը նշեցիք ինքներդ, ստարմուզն է,
կարծում եմ այսօրվանից սկսած մենք կարող ենք համագործակցել։ Բացի Ստարմուզից, ատոմը ծրագրում է երկու մեծ պրոյեկտ, մեկը դա թանգարան ապագայի, մյուսը նաև ժամանակակից կոնգրես հոլն է, որը ոչ միայն միջազգային կոնֆերանսներ պետք է իրականացնի, այլ նաև բարձր որակի համերգն է։ Հաջորդ ծրագիրը դա Հայ Պարկն է, որը զուտ հայկական ծրագիր է, որի շուրջով մենք ակնկալում ենք, որ ոչ հայ ժողովուրդը սկսած Սփյուռքից մինչև Արցախ և Հայաստան պետք է համախմբենք, և ծրագիրը նորից ձեր հետ համագործակցելու նպատակ ունենք, ու սա արդեն Սփյուռքի ուղղվածություն ունի։ Երրորդը Գուրջիևի պարկն է, արվեստի տուրիզմ, այսինքն լինելու են տնակներ, հին Գյումրիի ոճով կառուցված, բոլոր առանձին նախաձեռնություններով մենք պատրաստ ենք ձեզ հետ համագործակցել։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործով իրականացված մեծածավալ քնչական եւ այլ դատավարական գործողությունների, ինչպես նաեւ դրանց զուգահեռ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության հետ համատեղ ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական արդյունավետ միջոցառումների շնորհիվ հնարավոր է եղել բացահայտել քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձանց կողմից քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելու եւ ղեկավարելու, վերջինիս մասնակցելու կամ ներգրավվելու, հիշյալ խմբավորման մասնակցին կամ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձին դիմելու հանցավոր սխեմաներ, քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձի կողմից քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելու եւ ղեկավարելու հիմնավոր կասկածանքով 2020 թվականի օգոստոսի 25-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը բերման ենթարկվել օրենքով գողի կարգավիճակ ստացած Օշականցի Գևորիկ Մականվամբ ԳՄ-ն, ով նույն օրը քրեա դատավարական օրենքով սահմանված հիմքերի առկայության պայմաններում ձերբակալվել է։ Քրեական գործով ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ այն մասին, որ օրենքով գողի կարգավիճակ ստացած Օշականցի Գևորիկ Մականվամբ ԳՄ-ն քրեական ենթամշակույթ կրող խմբավորման կողմից սահմանված ու ճանաչված վարքագծի կանոնների համաձայն, ստանալով եւ պահպանելով քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակը եւ հանդիսանալով այդ կարգավիճակով ու միջանձնային հիերարխիկ հարաբերություններով օժտված անձանց միավորման անդամ, 2020 թվականի փետրվարի 22-ից հետո շարունակել է պահպանել քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակը եւ ստանձնել է մասնավոր, այն է, պարտք մնացած գումարի վերադարձման խնդրին վերաբերող վեճի, իր անօրինական ազդեցությունն օգտագործելու եւ սպառնալիքի միջոցով իրեն դիմաց անձի օգտին լուծելը։ Մասնավորապես, քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող ԳՄ-ն իրեն դիմաց ԱՊ-ի օգտին մասնավոր հարցին առնչվող, այն է, նախկինում գրավադրված ոսկու դիմաց պարտք մնացած և ձկան վաճառքից գոյացած գումարները ՍՍ-ի կողմից չվճարելու վերաբերյալ առաջացած վեճը խնդիրը լուծելու համար օգտագործել է իր անօրինական ազդեցությունը։ Նա 2020 թվականի մայիսի 17-ից սկսած զանգահարել է ՍՍ-ին և սպառնալիքներ տալու միջոցով հանձնարարել է նրան համաձայնության գալ պարտատիրոջ ԱՊ-ի առաջարկի հետ, ով օգտվելով ԳՄ-ի հովանավորչությունից ՍՍ-ից պահանջել է 4800 ամն դոլար, 1.550.000 ՀՀ դրամ եւ նրան պատկանող Արմավիրի մարզում գտնվող ձկնաբուծական լճերի ափամերձ հատվածների հողատարածքների սեփականության վկայականները։ Նույն քրեական գործի շրջանակներում բերման են ենթարկվել եւս 4 անձինք։ Նախաքննական մարմնի կողմից բերման ենթարկված անձանցից 3-ը Հայաստանի Հանրապետության քրեա դատավարական օրենսգրքով սահմանված հիմքերի առկայության պայմաններում ձերբակալվել են, իսկ 1-ի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քնվող մեկ այլ քրեական գործով նույն օրը Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության հետ համատեղ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ այն մասին, որ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող քրեական հեղինակության կարգավիճակ ունեցող, այսպես կոչված զոննայող հանդիսացող ԱԹ-ն 2020 թվականի փետրվարի 22-ի դրությամբ շարունակելով պահպանել քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակը 2020 թվականի փետրվարի 22-ից սկսած նաև ղեկավարել է քրեական ենթամշակույթ կրող խմբավորում։ Մասնավորապես, Արմավիր քրեակատարողական հիմնարկում պահվող անձանց նկատմամբ իրականացրել է վերահսկողություն, նրանց շարքերում կարգ ու կանոն պահպանելու նպատակով քրեական ենթամշակույթ կրող խմբավորման անդամներ հանդիսացող և դրա կողմից հետապնդվող նպատակների իրականացմանը ներգրավված տարբեր անձանց տվել է կոնկրետ հրահանգներ, իսկ մասնավոր հարցերին առնչվող վեճերը, խնդիրները լուծելու համար հանձնարարական
կազմակերպել եւ վերահսկել է նաեւ այսպես կոչված օբշակի գումարների հավաքագրումը եւ տնորինումը։ Միաժամանակ ձեռք են բերվել փաստական տվյալներ այն մասին, որ ԱԹ-ն, գտնվելով արգելանքի տակ, Արմավիր քրեակատարողական հիմնարկի 3-րդ տեղամասի 30-րդ խցում, քրեակատարողական հիմնարկում պահվող կալանավորների եւ դատապարտյալների նկատմամբ իրականացրել է վերահսկողություն, մասնավորապես իրեն դիմաց տարբեր անձանց խնդրանքներով կարգավորել եւ վերաբաշխել է քրեակատարողական հիմնարկում գտնվող եւ նոր տեղափոխված անձանց պահման վայրերը, տեղամասերը եւ խցերը, հետեւել է կալանավորների եւ դատապարտյալների կողմից մոլախաղերի մեջ ներգրավվածությանը, արտոնյալներին զերծ պահելով դրանից, քրեակատարողական հիմնարկի այլ տեղամասերի արտոնյալ կալանավորների եւ դատապարտյալների հետ քննարկել է տվյալ տեղամասում վերահսկողությունը թույլատրած եւ կալանավորված անձանց շրջանում հեղինակությունը կորցրած այսպես կոչված 1 այլ զոննայողին պատժելու հարցը։ Հանցավոր ճանապարհով ձեռք բերված առարկաներ ու արժեքներ հայտնաբերելու նպատակով վերենշված անձանց բնակարաններում հիշատակված քրեական գործերով կատարվել են ընդհանուր թվով 6 խուզարկություններ, որի արդյունքում հայտնաբերվել եւ արգրավվել են տարբեր տեսակի թմրամիջոցներ, բջջային հեռախոսներ, վեճի առարկա հանդիսացող հողամասերի սեփականության իրավունքի գրանցման վկայագրեր, ինչպես նաեւ քրեական գործի համար նշանակություն ունեցող այլ առարկաներ։ Ձեռնարկվում են ակտիվ միջոցառումներ հանցավոր սխեմայում ներգրավված մասնակիցների կողմից այլ հանցավոր դրսևորումների արկայությունը պարզելու, հնարավոր հանցավոր դրսևորումները կանխելու, խափանելու ուղղությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է հանրությանը զերծ մնալ նյութական կամ ոչ նյութական օգուտ կամ այլ առավելություն ստանալու կամ իրական կամ ենթադրյալ իրավունքներն իրականացնելու համար քրեական ենթամշակույթ կրող խմբավորման մասնակցին կամ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձանց դիմելու գործելավոճից և ցուցաբերել բացառապես իրավահպատակ վարքագից, և հիշեցնում է, որ այդ գործողությունների համար սահմանված է քրեական պատասխանատվություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Երեկոնա բան։ Երեկոնա ինքն է։ Դադինեսմա, երեկոնա ես ստացել ծառուն։ Ուտնայ, ընդհանուր տարածքը պարատի որոշումը պիտի առնվազն օրը 2 անգամ հաստահանեք, որի մասին գրառում ենք։ Դա դա ասած դեպի մոտ ընդունում եք։ Ախտանի չվերջացել էր ձեր զուգարանում, ես նկատեցի ավելացնում եմ շատ, ասնակ հենց իմ այս տաղում եք դրում եք ընդեր, այս ու հետ գրեք մանրամասը ինչն եք ախտահանում, ինչով եք ախտահանում ու երբ եք ախտահանում։ Մարտից վերջին անգամ երբ եք աշխատել։ Մարտի 15-ին։ Մարտի 15-ին։ Այսօր արդյունակ 40 հոգուց ավել չի կարել։ Բավականաչ չէ։ Ստեղ եք դա։ Ստատերի քանակից ավել ուղևորում ես, հավոր։
Ինքնամեկուսացում Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում 14-օրյա ինքնամեկուսացման պահանջը սահմանված արտերկրից Հայաստան ժամանող անձանց համար։ Ինքնամեկուսացման 14-օրյա ժամկետի ընթացքում անձը կարող է վճարովի հիմունքներով անցնել կորոնավիրուսային հիվանդության ախտորոշման ՊՇՌ հետազոտություն, որի բացասական պատասխանի դեպքում կարող է դուրս գալ ինքնամեկուսացումից։ Ինքնամեկուսացման մեջ գտնվող անձից հետազոտության համար նմուշառումը կարող է իրականացվել բացառապես ինքնամեկուսացման վայրում լաբորատորիայի աշխատակիցների IC միջոցով։ Համապատասխան ենթակառուցվածքների առկայության պարագայում նմուշառումը կարող է իրականացվել նաև անմիջապես Հայաստանի Հանրապետության տարածքում գործելուց հետո օդանավակայանների, ինչպես նաև սահմանային անցման կետերի տարածքում տեղակայված նմուշարման կենտրոնների մասնագետների կողմից։ Լաբորատորիաների կողմից բացասական արդյունքի մասին տեղեկատվությունը արմետ համակարգ մուտքագրելուց հետո վերոնշյալ անձի ենթակայան ինքնամեկուսացումից անհապաղ ազատման։ Մինչև լաբորատորիայի կողմից արմետ համակարգ բացասական պատասխանի մուտքագրումն անձը պետք է շարունակի գտնվել ինքնամեկուսացման մեջ։ Եվս մի քանի մետր եւ ջուրը տանիքն էլ կծածկի։ Վերջին տարիներին լճի մակարդակը սկսել է բարձրանալ, մերձակա շենքշինություններն անցնում են ջրի տակ։ 1905 նիշից ցածր գտնվող կառույցները ապամոնտաժվելու են, ապա մերձ հատվածներից կհեռացվեն նաև ապօրինի մյուս կառույցները։ Կան մի շարք օբյեկտներ, հաստատություններ, տնտեսվարողներ, ովքեր որ թեև ունեն կառուցապատման եւ վարձակալության պայմանագրեր Սևան ազգային պարկ ՊՕԱԿ-ի հետ, բայց այդ պայմանագրերը կամ դեռ են կատարվել, կամ առհասարակ չեն կատարվել, կամ այդ պայմանագրերը ժամկետանց են։ Կամերը շատ են, նպատակը հստակ, պետք է օգնել Սևանին կրկին շնչել։ Դեռևս 2008 թվականին կառավարության որոշմամբ սահմանվել էր, ապա մերձ հատվածներում վարձակալության պայմանագրերը պետք է կնքվեն առավելագույնը 3 տարի ժամկետով։ Հետագայում օրենքի խախտումներով եղել են 10, 20, նույնիսկ 30 տարվա պայմանավորվածություններ, ապա մերձ հատվածների գույքագրում վերջին անգամ 2010 թվականին է արվել, այդ տվյալով այս պահին կա առնվազն 129 ապօրինի օբյեկտ։ Ուղարկել ենք իրենց ծանուցումները, որպեսզի այդ ապօրինի տարածքները, եթե որի վրա կա շարժական կամ անշարժ կառույցներ, ապամոնտաժվեն, եթե ոչ, արդեն սեպտեմբերի 1-ի դրությամբ մենք այդ գործողությունները կատարելու ենք ինքներս։ Նոր առավել ստույգ տվյալների համար ձևավորվել է աշխատանքային խումբ, իրականացնում են չափագրումներ։ Մոտավոր հաշվարկով Սևանի ափամերձ հատվածներում ավելի քան 3000 ապօրինի շենք, շինություն ու տաղավար կա։ Աշխատանքները մոտ 1.5 ամսից կավարտեն, դրան կհաջորդեն իրավական գործընթացները։ Ափամերձ տարածքներում գործում են տնտեսվարողներ, ում կառուցապատման կամ վարձակալության պայմանագրերը մինչև 32-35 թվական են։ Գույքագրումից հետո արդեն վերհանված առերևույթ իրավախախտումների հիմնամ բազմաթիվ պայմանագրեր պիտի առաջինս ճանաչվեն, մինչև քանդել process կազմակերպելը։ Քանի դեռ մասնավորի հետ լուծում են իրավական խնդիրները, կապամոնտաժեն 1905 նիշից ցածր գտնվող պետական ու համայնքային շինությունները։ Ափամերձ հատվածում կա այդպիսի 32 օբյեկտ, եւ նույն ժամանակ կշարունակեն Սևանի ափերից կոճղարմատների մաքրման աշխատանքները։ Անցած տարի ափամերձ տարածքները եղել է 98 հեկտար տարածքի մաքրում, այս տարի մենք ունենք 271 հեկտար ափամերձ տարածքների մաքրում, եւ հաջորդ տարի ունենք 360 հեկտար տարածքի մաքրում, ու դա լինելու է նաև շարունակական։ Ջրի բարձրացմանը զուգահեռ ափերը պետք է առավելագույնս մաքուր լինեն, որ բացառվի կենսաբանական գործընթացները, այդպիսով որոշակիորեն կզսպվի նաև կապտականաչ ջրիմուռների առաջացումն ու ակտիվացումը։